Շնորհակալ եմ Պարոն Ապիկյան, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Ապիկյանը ամբողջ աշխարհում կորոնավիրուսը բավական նին արագությամբ տարածվում է Հայաստանը, իհարկե անմասն չմնաց աշխարհից, եւ այսօր մենք ունենք 800-ից ավելի դեպք, սակայն կատեսակետ, որ կորոնավիրուսի տնտեսական հետևանքները շատ ավելի դաժան են լինելու, քան առողջական մասով այն ինչ հասցնում է այսօր պետությունների այս վիրուսը։ Ես խնդրեմ ձեր դիտարկումները ներկայացնել, մենք ինչի ենք բախվելու և ինչ պատկեր ունենք հիմա և ինչ է մեզ սպասվում այս տեմպերով։ Շնորհակալություն հարցի համար, կիսում եմ այդ տեսակետը, որ տնտեսական հետևանքները շատ ավելի ուժեղ են լինել և շատ ավելի ցավոտ, քան զուտ հիվանդության հետ կապված խնդիրները և կորուստները, որովհետև այո, մարդկային կորուստները բազմաթիվ են լինելու ամբողջ աշխարհում, բայց կրկին նրանք համեմատած, ասենք, շատ բազմաթիվ այլ հիվանդությունների և ընդհանուր առմամբ այնքանակի, թե որքան մարդ է մահանում աշխարհում ամեն տարի տարբեր հիվանդություններից, դա այդքան մեծ թիվ չի լինելու, այսինքն հիմա արդեն մոտ 1-3 միլիոն մարդ հիվանդ է և մոտավորապես 70,000 զոհ կա աշխարհում, Հայաստանում փառք Աստծո շատ ցածր է այդ ցուցանիշը և տոկոսային նույնպես, ուրեմն շատ մահացության այդ մակարդակը շատ ցածր է, ինչը ես կապում եմ առաջին հերթին նրա հետ, որ երևի մեր այսօր դեռ առողջապահական համակարգը կարողանում է այդ քանակի հիվանդներին սպասարկի, այսինքն են երկրները, որտեղ շատ բարձ է եղել մահացության աստիճանը, պետությունը բախվել է խնդրի հետ, և որ առողջապահական համակարգ, այսինքն հիվանդանոցային տեղեր չկան, բժիշկներ բավական չկան, սարքավորումներ բավական չկան, օրինակ Իտալիայում և Իսպանիայում, այնտեղ մահացության աստիճանը շատ բարձ է, մեր մոտ բավական ցածր ցուցանիշ է, փառք Աստծո, ես հույսով եմ, որ այդ մակարդակի վրա էլ կմնա։ Այնուամենայնիվ, այո, ինչպես ճիշտ նշեցիք, տնտեսական հետևանքները լինելու են բավականին ծանր։ Առաջին հերթին սպառողական տրամադրությունների փոփոխությունների հետևանքով, հա, այսինքն բնականը, երբ խոսքը գնում է համատարած ինքնամեկուսացման մասին և մարդիկ նստած են տներով, նրանք չեն սպառում կամ սպառում են շատ քիչ և գնելով միայն այն մինիմալ անհրաժեշտ, ուրեմն ապրանքատեսակներ և ծառայություններ, հա, խոսքը գնում է առաջին հերթին մթերքի մասին, անձնական հիգիենայի պարագաների մասին և դուժում են մնացած բոլոր ոլորտները, այսինքն, հա, տեսեք, ռեստորանները փակ են, կաֆեները փակ են, զվարճանքի վայրերը բոլորը փակ են, հյուրանոցները փակ են, հագուստի խանութները փակ են, իսկ դա ոչ միայն խփում է անմիջապես բիզնեսի սեփական ատեհերին, այլ նաև այդ բիզնեսում ներգրաված անձանց, այսինքն աշխատողներին, և այսօր արդեն տասնյակ հազարավոր մարդիկ, իսկ աշխարհում տասնյակ միլիոնավոր մարդիկ լուրջ խնդրի առաջ են կանգնած իրենց օրվա հացը վաստակելու, հա, և ցավոք այդ խնդիրը բավական ժամանակ դեռ մենք տեսնելու ենք, այսինքն սա այնպես անհետևանք չի անցնելու տնտեսության համար, և ես օրինակ ակնկալում եմ, որ այս տարի մենք ունենալու ենք երևի նորագույն պատմության մեջ ամենացավալի և ամենավատ տնտեսական աճի ցուցանիշները, այսինքն բացասական, հա, ցուցանիշներ ենք ունենալու, համեմատել երևի կարելի է մենակ 2008 թվի հետ, այն էլ 2008 թվինը կրկնում եմ, դա մի քիչ ավելի լոկալ բան էր, հա, ճգնաժամեր, իսկ հիմա մենք խոսում ենք համաշխարհային ճգնաժամի մասին։ Տեսեք, կառավարությունը որոշ ընտանիքներին աջակցելու համար ինչ-որ ծրագրեր է մշակում, հասկանալիորեն այն մարդիկ, ովքեր վիրուսով պայմանավորված այսօր ստիպած են տանը նստել և գրանցված աշխատողներ չեն եղել, այսինքն իրենք կստանան մի անվանակ 26,000 դրամ, 26,500 դրամ, սա արդյոք օգտակար քայլ է, թե ոչ, և ինչքանով է պատկերացնելու, թե այդ ընտանիքը, օրինակ այդ մի երեխայի համար, ենթադրենք մի երեխայի համար ստացած այդ 26,500 դրամով ինքը ինչպես է հոգալու իր անհրաժեշտության ծախսերը, հաշվի առնելով, որ այս ամենի ֆոնին նաև մենք նկատում ենք շուկայում բավականին թանկացումներ, նույն այդ հնդկաձավարը, բրինձը, սնախարարը մեզ
Միշտ բան է արել։ Տեսեք, ինչ վերաբերում է օգնությանը ֆինանսական ու աջակցությանը պետության կողմից, դա երկրի անհրաժեշտ է անել։ Հարցը նրանում է, թե ինչ ցավալով մենք կարող ենք մեզ դա թույլ տալ, հա, եթե որոշ զարգացած երկրներ եւ հարուստ երկրներ իրենք կարողանում են տարբեր գումարի չափով, հա, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում միջև $1000, $1200 ամսական գումար են հատկացնում աշխատանքը կործած կամ ցանր վիճակում հայտնված մարդկանց, Ռուսաստանում դա շատ ավելի քիչ է այդ գումարը, բայց նույնպես կազմում է $100-ից ավելին ամեն մարդու հաշվով, ապա Հայաստանում իհարկե 26000 դա ծիծաղելի գումար է, չնչին գումար է, բայց մենք պետք է հաշվի առնել նաև, որ մենք այդքան էլ հարուստ երկիր չենք, եւ ցավոք մեր բյուջեն չի կարող թույլ տա իրան մեր եկամուտները հատկապես այս իրավիճակում, եւ փաստորեն բյուջեի մուտքերը շեշտակի կրճատվել են, եւ այստեղ մենք չենք կարող ակնկալել, որ պետությունը կարողանա բոլորին օգնի եւ բոլորի այս կորուստները, որ մենք տանում ենք, իսկ մենք բոլորս բառացիորեն, այսինքն չկա երևի ոչ միայն Հայաստանում, աշխարհում շատ քիչ մարդ կա, որ կորուստ չի տանի այս իրավիճակում, մենք չենք կարող բոլորի այդ կորուստները հատուցենք, դա հնարավոր չի։ Բայց տեսեք, ասում եք մեր բյուջեն այնքան էլ հարուստ չի, որպեսզի մենք կարողանանք ավել գումար տրամադրել ընտանիքներին, բայց եթե մենք փորձենք համեմատել օրինակ պարտեվավճարների հետ, պարտեվավճարների մասում մենք կարծես տեսնում ենք, որ բյուջեն լավ է հարուստ է։ Տեսեք, դա ուրիշ կողմն է հարցի, ճիշտն ասած, ես հասկանում եմ եւ կիսում եմ այն մարդկանց վրդովմունքը, որ այս իրավիճակում հայտնվելով նաեւ դեռ պետական աշխատողներին ինչ որ հավելյալ բարգեւաճարներ բաներ են վճարվում, համարում եմ, որ այո, այս ժամանակամիջոցում ընթացքում գոնե կարելի է այդ բարգեւաճարներից հրաժարվել, հա, հասկանալով, որ 95%-ը, հա, բնակության երկրի հայտնվում է ցանր բավական ֆինանսական վիճակում եւ առաջնահերթ դրանց է պետք օգնել։ Ես այդ տեսակետը կիսում եմ, այո, բայց այնուամենայնիվ նույնիսկ այդ պարագայում, եթե այդ գումարներից էլ հրաժարվեին, այնպես չի, որ շատ կտրուկ ավելի իրավիճակը կլավանար մնացած բոլորի համար։ Ես ինչ կարող եմ խորհուրդ տալ կառավարությանը, այս տարի երևի պետք է որոշեն կապիտալ ներդրումների ծրագրերը, որոնք կառավարությունը պլանավորում է իրագործել, օրինակ ճանապարհ շինությունը եւ այլն, որոնք իհարկե շատ կարեւոր են երկրի համար, բայց այս իրավիճակում ինձ թվում է առաջնային չեն։ Այսինքն հաշվի առնելով, թե ինչ ցանր վիճակի մեջ է կառավարության մեջ է հայտնվում բնակչությունը, երևի այդ միջոցները պետք է ուղղել առաջի հերթին այդ օգնության, այսինքն մեծ կապիտալ ներդրումները պետական պետք է այս պահին ինձ թվում է սառեցնել եւ այդ միջոցները ծախսել այլ նպատակով, այսինքն անապահով խավին, հատկապես տարեց մարդկանց, որ մնացել է առանց աշխատանք, առանց եկամուտ, նրանց ինչով հնարավոր է պետությունը պետք է կարողանա օգնել, փոքր բիզնեսին շատ կարևոր է, որովհետև այսօր արդեն մենք տեսնում ենք հարյուրավոր փոքր բիզնեսներ փաստացի սննկացել են կամ կորցրել են այդ իրենց գործը եւ փակվում են եւ կարողանան իրենք հետո առանց օգնության վերականգնել, թե ոչ, դեռ շատ մեծ հարց է։ Եվ ինչպես ասացի, ցավոք այդ նմանատիպ պատկերը ամբողջ աշխարհում ենք մենք տեսնում, ուղղակի երկրներ կան, որոնք ավելի հեշտ դուրս կգան այս իրավիճակից, որովհետև կուտակել են մեծ ֆինանսական ռեսուրսներ, որոնք այսօր իրանք ծախսում են եւ փորձում են թեթևացնել այս ճգնաժամի հետևանքները։ Մեր երկրում այդպիսի իրավիճակ չկա, ցավոք մենք չունենք այդ հնարավորությունները եւ այդ միջոցները, այնպես որ պետք է փորձենք ինքնուրույն ինչ որ ձևով, որովհետև նաև մեծ հույս չկա, որ ինչ որ մարդ ուրիշ պետություններ մեզ շատ մեծ ֆինանսական օգնություն թույլ կտան, որ ցուցաբերեն, որովհետև բոլորը նույն վիճակում են մոտավորապես, այնպես որ պետք է, ոնց որ ասում են, կրկին մեր վրա հույսներս դնելով փորձենք այս իրավիճակից մինիմալ կորուստներով դուրս գալ։ Բայց այսօր մենք նաև նկատում ենք, որ շուկայում սննդամթերքն է նաև թանկանում։ Քաղաքացին, երբ որ դեռ մենք տանից դուրս չգալ եւ մնալ տանը, որպեսզի վիրուսի տարածումը կապենք այս կերպ, բայց միաժամանակ առաջին անհրաժեշտության սննդամթերքն է թանկանում, ինչպես է ապրելու քաղաքացի։
հասցնի այս դեպքում, որքանով է այս օրերին բարոյական այս ցանկացումը։ Նայք, այս ինչ երբ որ մենք խոսում ենք գնաճի մասին, կան միշտ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներ, հա։ Իհարկե միշտ այսպիսի իրավիճակներում հայտնվում են մարդիկ, որոնք փորձում են սպեկուլյատիվ ձևով ուրեմն հավելյալ եկամուտ ստանալ եւ նրանք արհեստականորեն գները բարձրացնում են կամ ստեղծում են արհեստական դեֆիցիտ, հա, օրինակ նույն ալկոգելի կամ բժշկական դիմակների պարագայում շատ երկրներում ստեղծվել է դեֆիցիտը կամ արհեստականորեն ստեղծվել է, այսինքն մարդիկ ով ունեն պահում են, հա, որպեսզի մարդիկ գնան օրինակ նույն դեղատուն եւ տեսնեն, որ չկա ոչ դիմակ, ոչ ալկոգել, պահանջարկը բարձանա այդպիսով, հետո ավելի թանկ գնով իրեն կարողանան վաճառել։ Մենք դա տեսանք դասական օրինակի վրա նաեւ այստեղ, եւ դա ամենտեղ իրականում աշխարհում տեղի ունենում, եւ բայց այդտեղ շատ կարևոր է պետությունը ոնց է այդ դրան արձագանքում, որովհետեւ նույնիսկ երբ որ մտցնում էին արտակարգ դրություն, ես Facebook-ին մի գրառում առաջի, որ ասացի, որ պարտադիր պետք է լինի այդ որոշման մեջ համապատասխան ուրեմն կետ, որ վերահսկողություն ուժեղացվի գների, այսինքն գնային վերահսկողությունը, որ մարդիկ, որոնք ուզում են արհեստական եկամուտ ստանան, հա, այսինքն արհեստական դեֆիցիտ ստեղծեն եւ դրանից բարձր եկամուտ ստանան, իրենք պատժվեն, այսինքն այդ մարդիկ չկարողանան մարդկանց դժբախտության վրա, ոնց որ ասենք, հավելել գումարներ հաստատեն։ Կա նաեւ օբյեկտիվ պատճառ, այսինքն երբ որ մենք հայտնում ենք նմանատիպ իրավիճակներում, ստեղծվում է իրական դեֆիցիտ ապրանքների կամ գները աճում են օրինակ նույն լոգիստիկայի թանկացման պատճառով, եթե մենք գիտենք, որ ճանապարհները փակ են եւ երկրները իրար մեջ ուրեմն չեն թույլ տալի նույնիսկ ուրեմն առևտուր իրականանա, հա, ուրեմն ճանապարհները այդ բանի, հա, ապրանքների փոխադրման տեղափոխվում են այլ հնարավոր ուրեմն միջոցներ, օրինակ ավիատրանսպորտով, հա, իսկ ավիատրանսպորտը մենք բոլորս գիտենք, որ շատ ավելի թանկ է, քան երկաթուղին կամ ավտոմեքենայով վերել, եւ այդ պարագայում հնարավոր է գնաճ տեղի ունենա, այսինքն հնարավոր է, որ գները այս կամ այն ապրանքի վրա թանկանան, որովհետեւ նախկինում եթե դրանք տեղափոխվում էին չգիտեմ երկաթուղով կամ բանով կամ ավտոներով, հիմա նրանք տեղափոխվում են օրինակ ինքնաթիռներով, եւ դա շատ ավելի թանկ է, եւ դա բնական եւ նորմալ տնտեսական տեսանկյունից նորմալ թանկացում է, եւ այստեղ պետք չի փնտրել, իհարկե ելի եմ ասում, պետությունը պետք է վերահսկի եւ հասկանա, եթե այդ մեծացած գնողի համար գինը թանկացել է եւ ինքը ներմուծել ավելի թանկ գնով, բնական է ինքը ավելի թանկ է վաճառելու եւ մանրածախ առևտրային կետերում կամ խանութներում այդ ապրանքի գինը թանկանալու է։ Դա իհարկե շատ ոնց որ ասում են ցավալի է եւ անդուր է, բայց դրա դեմ ոչ մի բան հնարավոր չէ անել։ Պետությունը իհարկե պետք է ունենա իր պարենային անվտանգությունը, հա, այսինքն եթե մենք արտադրենք բավականին ինքներս, բավականին քանակով նույն այդ բոլոր մենք խոսում ենք հա կրուպեղենի կամ այլ բաների մասին, հացահատիկ, այդ հնդկաձավար եւ այլն եւ այլն, մենք կարողանանք գները պահենք ցածր, այսինքն մեջ սպառողանալ ներքին սպառման համար, բայց եթե մենք այդ ամենը ներմուծում ենք, մենք չպետք է շատ զարմանանք, որ գինը թանկանում է, որովհետև դա թանկանում է միջազգային շուկայում, այնպես չի, որ Հայաստանի համար թանկացել է, իսկ չգիտեմ Ռուսաստանի համար չի թանկացել։ Շատ լավ, բայց մի բան էլ կա, տեսեք Հայաստանում հայտի գործարաններից մեկը, ով հայտնի է նաև որ սպիրտի կամ օղու արտադրությամբ է զբաղվում, մենք այսօր իրեն պատկանող սուպերմարկետների ցանկում տեսնում ենք հենց գինի արտադրության սպիրտը աստղաբաշխական գների է բարձրացել, այն դեպքում որ իրենք է զառանում դնում են, օրինակ ակցիայի տակ է, այսպես ասած, իրենց հավատարիմ հաճախորդները կարող են սերճավորել, բայց եթե որ սերճին ես նայում, հասկանում ես, որ այստեղ ընդհանրապես այդ մասը խոսք չկա, այստեղ արդեն ներքին արտադրողը անվանում է։ Այստեղ հենց այդ բարոյական մասն է արդեն գալիս առաջ, հա, այսինքն գործարարը պատրաստ է իր ուրեմն ախորժակը պահի ցածր ժողովրդի համար, թե ընդհակառակը, հա, ինքը փորձում է ավելի շատ գումար աշխատի, ես չեմ ուզում մեկնաբանեմ կոնկրետ անուններ տամ, բայց մենք գիտենք, որ ցավոք մենք այդպիսի գործարարներ ունենք Հայաստանում, եւ ոչ միայն ձեր նշվածը, այլ նաեւ շատ շատերը այսօր փորձում են ավելել եկամուտներ աշխատեն այս իրավիճակում, որպես գործարար ես իրենց մեղադրել չեմ կարող, որովհետև գործարարը միշտ ուզում է ավելի շատ գումար վաստակի, բայց կա բարոյական կողմը հարցի, հա, այսինքն իրոք մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ մեր վերահսկողությունից դուրս է, հա, այս իրավիճակը, այսինքն
սա լոկալ ճգնաժամ չի, սա խնդիրն է ամջի, որ մեր կառավարությունը ինչ-որ բան սխալ է արել կամ մեր կառավարությունը, չգիտեմ, ժամանակ ինչ-որ միջոցներ, սա մենք գտնվում ենք այսպես կոչված այդ բանկը ռուսերեն ասում են իդեալնի շտորմ, հա, այսինքն իդեալական փոթորիկի մեջ, երբ որ ամեն ինչը տապալվում է անկախ քո գործողություններից, այսինքն դու չես կարող վերահսկես այդ իրավիճակը, և մենք դառնում ենք դրա զոհը հիմնականում, և մեր գործողություններից ընդհանրապես կախված է մենք ինչ կորուստով դուրս կգանք ստեղից, մինիմալ թե մաքսիմալ, հա, այսինքն մենք դա մենակ, այն որ մենք կորուստ ունենալու ենք, դա ինձ թվում է արդեն բոլորը հասկանում են, բայց դու մինիմալ կորուստով ես դուրս գալու, թե մաքսիմալ կորուստով ես դուրս գալու, որպես երկիր, քո բնակչությունը շատ կկորցնի, թե քիչ կկորցնի, կարողանա շուտ կարողանա վերականգնվի, թե երկար կտևի այդ պրոցեսը, դրա համար այս իրավիճակում ես ուղղակի ոնց որ կոչ եմ անում բոլոր գործարարներին նաև մի քիչ ավելի զուսպ լինել, հա, իրենց ցանկություններում գումար վաստակելու և հասկանալ, որ այս իրավիճակը բոլորին է վերաբերվում և հնարավորինս ոնց որ աջակցել և սատար կանգնել մեր անապահով խավին, հատկապես այն մարդկանց, ով որ այսօր կամ աշխատանք է կորցրել, կամ իր եկամուտներն է շատ կրճատվել, բազմաթիվ օրավարձով աշխատող մարդիկ չնայած, որ մեր վարչապետը հայտարարել է, որ մենք նման մարդիկ չունենք, բայց ինձ թվում է, ինքը կամ հարցն է սխալ ձևակերպել, կամ հա ուղղակի սխալ բան է ասել, որովհետև իհարկե մենք ոչ միայն ունենք օրավարձով մարդ, ինձ թվում է մեր աշխատաշուկայի մեծամասնությունն է օրավարձով աշխատում փաստացի, հա, և դա ամենաանապահով խավն է նաև, որով ապրում են իրենց օրվա փողով, իրենք այսօր վաստակեցին, գնացին խանութ ինչ-որ բան առան, իրենց ընտանիքը կերակրեցին, այսօր չաշխատեցին, վաղին իրենց ընտանիքը մնաց սոված, նաև բազմաթիվ մարդիկ, որոնք վարկերի տակ են, տները գրավադրված են, և այլն, և այլն, և այլն, այսինքն սա շղթայական բոլորին խփելու է, բոլորին, այսինքն չկա, գետ մեկ մարդ կրկնում են, որ չտուժի ես իրավիճակից, նույնիսկ եթե որոշ գործարաններ կարճաժամկետ շահեն, դա կլինի շատ կարճաժամկետ, որովհետև եթե քո բնակչությունը աղքատացավ, երկարաժամկետ քո բիզնեսը չի կարա լավ իրան զգա, հա, այսինքն նոր այդ սուպերմարկետների եւ բաների սեփականատերերը, իրանք կարող է հիմա արագ փող աշխատեն, բայց մի ամիս հետո այդ մարդկանց ձեր ընդհանրապես փող չի լինելու, ու արդեն մի ամիս հետո իրանք կզգան իրենց ձեր ոնց է իրենց առևտուրը ընկնում,